գյուղի, իր երկրի, իր քաղաքի եւ կարծում եմ այդ առումով հեղափոխությունը մեծ նշանակություն ունեցել մեր համախմբան համար։ Եվ այսօր համախմբված ենք ու համախմբված ուժերով պատրաստում ենք շատ մեծ գործեր անել, շատ մեծ խնդիրներ լուծել գյուղի առաջացած, որոնք որ պայմանավորված չեն ոչ պետական ծրագրերով, ոչ գիտեմ ինչ-որ միջոցներով։ Զուտ համախմբության արդյունքում կարողանալու ենք մի շարք խնդիրներ լուծել։ Այսինքն, եթե չունենաք պետական աջակցություն մարզպետարանից, կառավարությունից, համախմբվելով կլուծեք։ Համախմբվելով նայեք, մենք արդեն մեր տղաներից հա շատերը խոսք են տվել, որ այս նույն աղբամանները, որ աղբամաններ պետք է սարքվեն, մարդիկ պատրաստ են իրենց ուժերով առանց որևէ միջոցների, այնտեղ միայն մատերիալի ձեռքբերումով պատրաստ են, ասենք, այդ աղբամանները սարքել իրենց ուժերով եւ տեղադրենք գյուղում։ Երիտասարդությունը եւ առհասարակ այս գաղափարի շուրջ հավաքված մարդիկ իմ դեմքով փոփոխություններ են ուզում այս գյուղում։ Իսկ ինչ վերաբերվում այս գործերին, իմ բիզնեսներին, որ ունեմ, ինչի սեր պետք սա, ասեմ ինչի սեր պետք, ուրեմն ես գիտակցում եմ, որ ինչքան էլ բիզնեսս online վի, ինչքան էլ չգիտեմ աշխատատեղեր ստեղծվեն, ինչքան էլ լավ գործեր արվի գյուղի համար, այնուամենայնիվ երկուսերունդ հետո, մաքսիմում երկուսերունդ հետո մոռացվելու են։ Այսօր շատ գործարաններ են մոռացվել եւ գնացել, իսկ սա ինձ համար մեծ հնարավորություն է գյուղի համար լավ անելու եւ լավով պատմության մեջ հիշվելու համար։ Եվ կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդու համար իր անունը, իր արժանապատվությունը ամենաբարձրն է, եւ այդ բարձր անունը պահելու եւ հավերժացնելու համար սա շատ մեծ հնարավորություն է, եւ կարծում եմ պետք է այդ հնարավորությունից օգտվել։ Պարոն Գրիգորյան, խոսում են, ասում են գյուղացիները, որ դուք Սասուն Միքայելյանի շտաբի պետն եք եղել եւ ունեք իր հեղինակավորությունը, եւ Սասուն Միքայելյանը ուզում է ձեզ գյուղապետ դարձնել։ Պետն եք եղել շտաբի։ Ինչպես։ Շտաբի պետն եք եղել։ Այո, շտաբի պետն եմ եղել, ղեկավարել եմ շտաբը, եւ իմ քայլը 80% քվեա տարել մեր մոտ։ Իսկ ինչ վերաբերում է Սասուն Միքայելյանը ուզում է գյուղապետ դարձնել, Սասուն Միքայելյանը այո, աջակցում է ինձ եւ աջակցում է ոչ թե, չգիտեմ, ինչ-որ այլ նկատառումներով, այլ Սասուն Միքայելյանը այն մարդն է, որ գյուղի համար մեծ գործեր է արել, շատ մեծ գործեր է արել, եւ կարելի ասել նա նաեւ քաղաքացի է, որովհետեւ յուրաքանչյուր քաղաքացու նաեւ անհատապես օգնել է, բացի այն, որ ընդհանուր գյուղի համար է արել, նաեւ քաղաքացիներին օգնել։ Եվ ամեն մարդ իրավունք ունի իր կարծիք ունենալու, իր դիրքորոշում ունենալու, եւ հիմա այդ մարդը որոշել է, որ ինձ աջակցում, եւ ես հպարտ եմ դրա համար եւ պարտավորված եմ նաեւ։ Իսկ մարզպետի կողմից ունեք աջակցություն։ Ոչ, մարզպետի կողմից աջակցություն չունեմ, ճիշտ ասած չեմ ճանաչում, չեմ հանդիպել, չեմ զրուցել։ Ինձ ուղղակի գիտեմ։ Իսկ անդամագրվել եք ՔՓ կուսակցության։ Ոչ, անկուսակցական։ Անկուսակ մտադիր չեք անդամագրվելու։ Առայժմ մտադիր չեմ, որովհետև ուզում եմ հավասար պայմանները լինի, հիմա պետք չի ինչ-որ ես կուսակցությունով լինեմ, կամ չգիտեմ կուսակցական ինչ-որ բան լինի, անկուսակցական եմ առայժմ, ժամանակը ցույց կտա։ Ընտրվելուց հետո որը կլինի ձեր առաջին աշխատանքը, որ համայնքի համար դուք կկատարեք։ Աշխատանքները բազմաթիվ են, գազաֆիկացման խնդիր վերևի թաղամասում եւ ներքին գյուղում։ Այդ թաղամասների գազի հարցը պետք է շատ արագ լուծվի, մշակույթի տունը պետք է վերանորոգվի, եւ վերանորոգումը ոչ միայն ես պատկերացնում եմ պետական ծրագրերի միջոցով, իհարկե ուրախ կլինենք եւ փորձելու ենք ամեն կերպ այդ պետական ծրագրերը, պետական միջոցները վերել մեր մշակույթի տան համար, բայց ավելի իրատեսական եմ ես նայում այս հարցին եւ պայմանավորվել եմ մարդկանց հետ, մշակութային գործիչների հետ, որոնք որ պատրաստ են իրենց միջոցներով վերանորոգել մեր սենյակները մշակույթի տան, վերանորոգել, կահավորել, խմբերը կազմավորել, եւ այդ մարդիկ այդ ամեն ինչ անելու են մի այն պայմանով, որ ասենք պայմանական կախված թե ինչքան ֆինանսական ծախս կանեն, պայմանական դրանից մի տարի կամ երկու տարի այդ վարձը, վարձակալականը, որ պետք է մուծեն մեր համայնքին, չմուծեն։ Այսինքն դա մեզ ձեռնտու է, քաղաքացիներին ձեռնտու է, որպեսզի, որովհետեւ մենք այս տանը պետք է նայենք ոչ թե գյուղին եկամուտը բերող ինչ-որ շինություն, այլ պետք է նայենք ինչպես մշակույթի